Մուսուլմանների դեմ պայքարում ես հայերի կողմից եմ։ Ինչ է ասել Լեհ երիտասարդը հայ ժողովրդի մասին։ Նյուզովը 24.com-ը գրում է. Հարգելի ադրբեջանցիներ եւ թուրքեր, շատ շնորհակալ եմ ձեր սպառնալիքների եւ վիրավորանքների համար։ Դուք եւս մեկ անգամ ապացուցեցիք, որ դուք ոչ մի կապ չունեք եվրոպական քաղաքակրթության հետ եւ չեք էլ ունենա երբեւե։ Ձեր իրական տեղը դռնից այն կողմ է, կամ ավելի կոնկրետ՝ դարպասից այն կողմ։ Գրում եք, թե Լեհերը պարտվել են թուրքերին եւ ադրբեջանցիներին։ Ջանցիներին հիշեցնում եմ ձեզ, հարգելի քոչվորներ, որ 1683 թվականին տեղի ունեցած Վիեննայի ճակատամարտում Լեհերը բելոռուսների, ուկրաինացիների, լիտվացիների եւ հայերի հետ կոտորել են հազարավոր տականքների, որոնք փորձում էին ոչնչացնել մեր քաղաքակրթությունը։ Այն ժամանակ չհաջողվեց, չի հաջողվի եւ ընդհանրապես։ Մենք ուժեղ ենք ձեզնից, մենք ձեզնից առավել ենք եւ միշտ մեզ պետք է նախանձեք, որովհետեւ դուք ինքներդ չեք կարողանում դառնալ շինարար, արարել, ստեղծել ազգային արժեքներ։ Եվս մի փաստ, պետք չէ խափել, որ հայերը ինձ գումարով օգնում են։ Ես մուսուլմանների դեմ պայքարում հայերի կողմից եմ, որովհետև ես կողմնակից եմ եվրոպական քաղաքակրթությանը, եվրոպական ապրելակերպին եւ եվրոպական ազատությանը, այնպես ինչպես հայերը, ովքեր հարավ-արևելքից պաշտպանում են Եվրոպան իսլամացումից։ Իմ երազանքն է տեսնել հայոց երագույնը Արարատ լեռան գագաթին։ Դաջվածքը, որը ցույց տվեցի Խոզուկ Ֆուդին առաջին ալիքի եթերում եւ որը ձեզ այդքան դուր չեկավ, արվել է հայի կողմից Լյուբերցի քաղաքում, որի համար շատ շնորհակալ եմ նրանց։